Վերջին տարիներին դեպի նախադպրոցական ուսումնական հաստատություններ երեխաների մեծ հոսք է նկատվում։ Իրենց երեխաներին մանկապարտեզ են ուղարկում անգամ այն ծնողները, ովքեր չեն աշխատում կամ տանը երեխային խնամող ունեն։ Սա պայմանավորված է մի քանի հանգամանքներով։ Շատ ծնողներ պարզապես կարևորում են նախադպրոցական կրթությունը և ուզում, որ իրենց երեխան դպրոց գնա գիտելիքների որոշակի պաշար ստացած։ Աշխատող ծնողների համար էլ մանկապարտեզն ուղղակի փրկություն է։ Այսօր ավելի շատ ծնողներ են ցանկանում իրենց երեխաներին մանկապարտեզ տանել, ավելի մեծ թվով երեխաներ ընդունելու հնարավորություն, սակայն Ալավերդու նախադպրոցական ուսումնական հաստատությունները չունեն։ Նոր նախադպրոցական հաստատություն հիմնելը շատ ավելի մեծ ու բարդ խնդիրների հետակապված նոր մանկապարտեզ կառուցելը, մենք ստիպված ենք գոնե այն նախադպրոցական հաստատությունը, որտեղ շենքային պայմանները հնարավորություն է տալիս նոր խմբեր բացել, այդ ուղղությամբ մտածենք։ Ու օրակարգում Կրուպսկը, Կրուպսկը համար մեկ նախադպրոցական հաստատության վերանորոգման ծրագիրն է, որ անցած տարվի մասնակի արվել այս տարի շարունակվում է, հնարավորություն կտա մեկ խումբ ավելացնել գույքային և այլ խնդիրները կարգավորելուց հետո, և ևս մեկ խումբ թիվ 4 նախադպրոցական հաստատությունում սանային Սարար թաղամասում։ Նախադպրոցական ուսումնական հաստատություններում խմբերի ծանրաբեռնվածությունը մեղմելու եկան նախակրթարանները, որոնք գործում են այս կամ այն դպրոցի շենքում։ Ալավերդում նախակրթարաններ բացվել են հիմնականում քաղաքի ծայրամասերում գտնվող թաղամասերում, որտեղ մանկապարտեզ չկա։ Ավելի ճիշտ, այդ թաղամասերում գտնվող մանկապարտեզների շենքերը ժամանակին վաճառվել են տարբեր անձանց։ Դպրոցի շենքային պայմանները այսօր ավելին են, քան անհրաժեշտ է դպրոցի կրթության գործընթաց կազմակերպելու համար, հաշվի առնելով այդ հանգամանքը, որ հնարավոր է այնտեղ համապատասխան սենյակներ հատկացնել և թաղամասի երեխաներին հնարավորություն տալ հենց թաղամասում հաճախել նման հաստատություն, հենց այդ ծրագիրն է իրականացվում։ Ու պատահական չէր ակնիր թաղամասի ընտրությունը, Էնգելս թաղամասի ընտրությունը, հիմա հերթը Դեբետ թաղամասի մեջ։ Գործող նորմերի համաձայն նախադպրոցական հաստատությունների յուրաքանչյուր խմբում պետք է ընդգրկվի 20-25 երեխա։ Մանկապարտեզներում սակայն կան այնպիսի խմբեր, ուր երեխաների թվականակը հասնում է 40-ի։ Տնօրեններն այս երևույթը բացատրում են մեկ կարևոր հանգամանքով. իրենք չեն կարող չընդառաջել ծնողներին այն դեպքում, երբ տանը երեխային խնամող չկա, ծնողներն էլ աշխատում են։ Արդյունքում դաստիարակներն ու դայակները ստիպված են աշխատել ծանրաբեռնված ու լարված ռեժիմով։ Դե բնականաբար մեծ տարբերություն կա 20 երեխայի ու 40-ի հետ աշխատանքը, բայց քանի որ մեր մանկապարտեզի տարածաշրջանում, տարածքում ուրիշ մանկապարտեզներ չկան, բնականաբար երեխաների հոսքը մեր մանկապարտեզ շատ է, ծնողները աշխատանք են ընդունվում, ստիպված այդ աշխատող ծնողների երեխաներին ընդունում ենք երեխաների քանակի շատության պատճառով, այդ ուշադրությունը, այդ աշխատանքը, որ ավելի լավ արդյունք կտա քիչ քանակով երեխաների հետ աշխատելիս, նկատվում է անկախ ամեն ինչից, մենք դժվարանում ենք, մենք մեր կարելի ասել ջանում ենք լրացնենք, բայց կարողա դրսից չի զգացվում, բայց մենք լավ գիտենք, մենք որպես մասնագետ, որ ավելի հեշտ կլինի աշխատել 15-20 երեխայի հետ, քան 35 երեխայի հետ։ Եվս մեկ կարևոր խնդիր, որ հետ խորհրդային տարիներից սկսած առկա է գրեթե բոլոր մանկապարտեզներում, երեխաների թվի աճին զուգահեռ մանկապարտեզները չեն ապահովվում համապատասխան գույքով։ Քնի ժամին մահճակալ չլինելու պատճառով երեխաներից մի քանիսին դաստիարակները ստիպված են լինում քնեցնել բացակա երեխաների անկողնում կամ այլ խմբասենյակում։ Դաստիարակներն այլ տարբերակ պարզապես չունեն, քաղաքապետարանում էլ չունեն այս խնդրի բացատրությունը։ Այսօր մենք դեռևս հավաստի չենք կարող հայտարարել, երբ դա վերջնական լուծում կստանա։ Ոչ մի երեխա նստած չի մնում, բոլորին տեղավորում ենք, բայց դա մեզ համար ավելորդ հոգս է առաջանում։ Երեխան իր ռեժիմային բոլոր պահերով երեխային պահում ենք, ոչ մի բանից չենք սրկում, բայց կարողանում ենք էլի դասավորենք։ Նախադպրոցական ուսումնական հաստատություններում անկախ երեխաների թվականակից դաստիարակները ստանում են կայուն աշխատավարձ։ Խմբերի ծանրաբեռնվածությունն աշխատավարձը բարձրացնելու պատճառ չի կարող լինել, ասում է Ալավերդու քաղաքապետը, և հավելում, որ աշխատավարձը երեխաների քիչ թվականակի հետ կապված էլ չի նվազում։ Տաթևիկ Ճուղուրյան, Վահե Աղամյան, Լուրեր։